Պարոն Այվազյան, ինչ իրավիճակ է Վարդենեսում, որքան են հավաստի տեղեկությունը, թե դիրքեր են կորցրել։ Նախ շնորհակալություն հարցազրույցի համար, սկսեմ նրանից, որ երեկվա Ադրբեջանի հերթական սադրանքից հետո, երբ որ մենք գիշերը արդեն տեղեկացանք, որ տեղի է ունենում հերթական սադրանքը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ, որպես կանոն մենք անմիջապես անցանք մեր գործին, այն է, մենք շտաբ զանգերի միջոցով, այլ կապերի միջոցով սկսեցինք մեր խմբերին ոտքի հանել, բերել մարտական վիճակի, որ հասկանանք հետագա խնդիրների կատարման հնարավորությունը, ծավալը, ուղղությունը, որովհետև մի քանի ուղղությամբ է թշնամին աշխատում, հետևաբար մենք պետք է ճիշտ կարողանայինք հաշվարկել նաև մեր ստորաբաժանումների կազմերը, ոնց պետք է մարտավարական առումով ճիշտ ձևակերպենք։ Ուրեմն սկսեմ ձեր հարցին պատասխանեցի, բայց սկսեմ այն հարցի ենթատեքստից, եթե դուք բոլորդ հիշում եք, ես քանի ամիսա, և դա ամբողջ լրատվականներով կա, ես քանի ամիսա, եթե ոչ տարի, ասում եմ, որ թշնամին հարցակվելու է և այս ուղություններով։ Անընդհատ իմ նկատմամբ հնչում էին մեղադրանքներ, սադրանքներ, վիրավորանքներ, որ մանախը ես ինչ շարը անում, մանախը ես ինչ անեսքները անում, ես անգամ հիշում եք, որ ասել եմ, ես մաղթում եմ իմ երկրին պատերազմ, այո, ես դա մաղթում եմ, որովհետև խաղաղությունը տեսեք ինչի բերեց, հայազգը պատերազմով ազգա, այս պարագայում ես իմ պայտությանը, իմ հայրենիքին չեմ կարա խաղաղություն մաղթեմ, մենք պատերազմով պետք է մեր ռևանշային խնդիրները կատարենք և ազատագրենք մեր օկուպացված հողերը Ադրբեջանից և Թուրքիայից։ Եվ սկսեցին այդ զոմբիական մասան, այսօր ոչ չի երևում, սամանում, և սկսեցին տարբեր քաղաքական զիբիլներ և կեղտեր, սկսեցին ինձ փնովել, ես արդեն դրանց ընդհանրապես ուշադրություն չեմ դարձնում, բայց էականը նաև, որ ես սրա մասին խոսում էի շատ երկար ժամանակ, և անգամ տվել եմ ուղությունները որտեղից են խփելու, ոչ մեկ չի կարա ասի, դա լկտի սուտ է, հերքի, խնդրեմ, մտեք իմ լայվերը, մտեք իմ հարցազրույցները լրատվամիջոցներին, ես անգամ ուղություններն եմ ասել որտեղից են խփելու, և շատ վատ բան տեղի ունեցավ, որ իմ կանխատեսումները իրականացավ։ Ասնենք մյուս հարցին, այսօր նայեք, երկրի գլխավոր դավաճանը, երկրի գլխավոր հրամանատարը միաժամանակյա, նայք ինչ ասում, դիմումա աշխարի տարբեր տերությունների, ղեկավարների և հետաքրքի ձևով եվրոպական և համաշխարային այն է և ԱՄՆ-ը և այլ միջազգային կառույցներ սկսել են դատապարտել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի, նայեք ուշադիր, ամբողջական տարածքի սահմանազատման հետ կապված ոչ թե կոմիսիա ստեղծելու, այլ որ թշնամին կատարել է ինքնիշխան տարածքի նկատմամբ ներխուժում։ Սա աշխարի ամենաուժեղ աբսուրդ է։ Ուրեմն այս յոնջեն, այսօր այս յոնջա տեսակի կերակուրը երեկվանից թե երեկշաբաթ հ1-ը տալիս այս հասարակությանը և ակուրատնի ուտում են, երևի աղով է համեմված։ Ուրեմն սկսեմ նրանից, որ երբ որ այսօր եվրոպական և ամերիկյան այս պետությունները, մակետ ներկայացուցիչները սենց նեղված են, որ Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ, մեր տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգություն է տեղի ունեցել, այդ նոր են նկատում, 2019 թվականից սկսվել է դա, և ոչ մեկ դրա մասին չի խոսում, ես ստիպված եմ հերթական անգամ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգությունները, արտաքին ագրեսիան, պետական սահմանի հատումը թշնամական պետության կողմից ոչ թե սկսել է 2021 թվականի մայիսի 12-ից, ինչի պատասխանը ես ունեմ և ապացույցները ունեմ,
որովհետև ես այդ գործողություններին մասնակցել եմ որպես կանխարգելիչ բանի միջոց, բայց գիտեք, պետություն ունենք, մի այլ տեսակի, սկսվել է 2019 թվականի մայիս ամսից։ Եվ չզարմանաք, եղեք Նաձորից։ Չզարմանաք։ Երբ որ եղեք Նաձորում, առաջին անգամ նրանք դիրք վերցրեցին առանց մեկ կրակոցի, հա, դրանից հետո ինչ տեղի ունեցավ, դրանից հետո տեղի ունեցավ 2020 թվականի 44-օրյա պատերազմը, էլի տենց խորհրդավոր, և դրանից հետո ինչ տեղի ունեցավ, հերթական բանը, 2021 թվականին, երբ որ իրանք մտան արդեն մայիսի 12-ին Սևլիջ, նոր պարզվեց, որ թշնամական պետությունները արտաքին ագրեսիային իրականացրել և հատել են Հայաստանի Հանրապետության պետական սահմանը, այն է խախտել են Հայաստանի Հանրապետության միջազգայնորեն ճանաչված 29,800 քառակուսի կիլոմետրը։ Նայեք իմ բոլոր արտահայտություններում ես Արցախի մասին որևէ բաց չեմ շեշտում։ Ես ընդամենը ասում եմ, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի 29,800 քառակուսի կիլոմետրի խախտումը սկսվել է 2019 թվականի մայիսի 18-ից։ Եվ դա փաստ է, ոչ մեկ դա չի կարա հետքի։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Ես այս արանքում մի բան բաց թողեցի, ու շատ հետաքրքիր բաց թողում էր դա, 2020 թվականի դեկտեմբեր ամսին, 14-ից 16-ը, այդ ժամանակահատվածում, տեղի ունեցավ Սոտքի հատվածում թշնամական պետության արդեն հետ պատերազմյան շրջանում, Սոտքի հատվածում թշնամու ներխուժումը, բացահայտ ներխուժումը առանց մեկ կրակոցի, որի հետ կապված գիտեք իմ լայֆերը, գիտեք իմ տեղեկատվությունը, որ երկրորդ բանակային կորպուսի հրամանատար Արայք Հարությունյանը չկանխեց, թույլատրեց, և թուրքերը եկան նստան Սոտք 2020 թվականի դեկտեմբեր ամսին, այն է ուրեմն նոյեմբերի 9-ի պայմանագրից հետո, թուրքերը եկան, խախտեցին մեր տարածքային ամբողջականությունը, հատեցին մեր պետական սահմանը, առանց մեկ կրակոցի նստան Սոտքում։ Որևէ խնդիր չառաջացավ իրավական առումով, պետական այս դավաճանների հետ կապված, դրանից բացի այդ նույն պետական դավաճանինով թույլ տվեց, որ թուրքերը գանը նստեն առանց մեկ կրակոցի, ես ձեզ հավաստի ասնում եմ, հայտնում եմ ամենայն պատասխանատվությամբ և հիմնավորապես, որ 2020 թվականի դեկտեմբեր ամսին թուրքերը չեն կարող գային հասնեն Սոտք, եթե մենք ցույց տայինք ոչ մենակ դիմադրություն, կատարենք օրենսդրորեն մեր առջև դրված պետական խնդիրը, այն է իրականացնել պետական սահմանի պահպանություն, հարգեղած դեպքում անցնել պաշտպանության։ Բայց մենակ պահպանության իրականացման շրջանակներում օրենսդրորեն սահմանված նորմերի կարգով թուրքը չէր կարող մեր գերիշխող դիրքի տակից գալ, առանց մեկ կրակոցի հասնել Սոտք ու Սոտքը վերցնել։ Հիմա նայեք ինչ է տեղի ունենում։ Ես այսօր պատահական չեմ գնացել Արտենիս, անկեղծ ձեզ ասում եմ, ես կարելի գնայի Սյունիք և մյուս տեղերը։ Ես եվ մտա այսօր Վարդենիս, իմ ստորաբաժանուն հետ, ես ցավ ապրեցի, եվ տեսա սարերի վրա դեռ ծխում է նախորդ երկու օրերի կրակած հրետանային միջոցները, այսինքն այս ինչ միջոցները են կիրառել, որ չկա անգամ խոտ այդ սարերի վրա, անգամ այս եղանակային պայմաններում մեր քարերը դեռ հալում են։ Երբ որ ես ասել եմ այսօր հանդիպել եմ զորքերին, մյուսը հաշվի առնելով հենց հիմա ռազմական իրավիճակը և ռազմական գաղտնիքի պահպանության անհրաժեշտությունը, շատ բան հիմա չեմ բացում, բայց գիտեք կարևոր խնդիրը ո՞րն էր, որ ես և իմ ստորաբաժանումով կերեսօր գտնվում էինք այնտեղ, և բարձագույն հրամանատարությունը տեղյակ էր և իմ հետ կապի դուրս եկան, ես ապշեցի մի պատասխանից,
Ասացին զենք դրամադրելու խնդիր դրված չի եւ խնդիր դնելու խնդիր չկա։ Խնդրում ենք շարունակեք ձեր ճանապարհը դեպի Երևան։ Դուք հասկանում եք այսօր ինձ ինչ են ասում։ Այն դեպքում, երբ որ մենք այսօր այդ հատվածում արդեն մոտ 13 ստրատեգիական ռազմավարական դիրքեր ենք զիջել, այդքան զոհ ու վիրավորներ ունենք, ու ես տեսել եմ այսօր այդ զորքին, ինչ վիճակում է այդ զորքը, բարով է հոգեբանական, մյուս, հա, ես ցավը տանեմ, իմ աղբերն են, ես այսօր որ տեսա, որ մենք էլ էինք եկել, բավարշե ոգևորվեցին, գիտեմ, որ խնդիր կկատարենք, բայց այսօր մեզ չտրամադրվեց համապատասխան զենք զինամթերք և չդրվեց մարտական խնդիր, հասկացեք, մեծ հաշվով խնդիրը զենքը չի, բայց ձեզ 100% եմ ասում ուրիշ բան, հաստատ եթե որոշեն իմ ստորաբաժանումների ընդամենը տան մեկ ինքնաձիգ եւ 4 փամփշտակալ, հաստատ ես կհրաժարվեմ որևէ խնդիր կատարելուց։ Երբ որ ես այսօր հարցրեցի, բամեր զորքերին խինն ընդնակներ չեք տրամադրում, ասին ի՞նչ ընդնակ, ամբողջ զորամասը ոչնչացված է, այսինքն մեր ազգային ամբողջ ռեսուրսը զինամթերք է զորամասում է, եւ ստեղ է առաջանում մյուս հարցերը։ Հոպա ոչնչացվեմ, մոտ 2 հոպ, ու մեր հոպերը ոչնչացվել են թշնամու հակաոթային պաշտպանության շրջանում գտնվող օթային, չէ, թռիչքային խնդիրներ կատարող տեխնիկաների միջոցով, դա կլինի աթես, թե ինքնաթիվ, թե ուղաթիվ, չեմ ծավալում, սենց ծավալուն հաց եմ տալի, այդ ոնց եղավ, որ եթե մեր հոպը աշխատում էր ու դրանք կարացան, այն եկան, խոցեցին մեր հոպերը, այսինքն այսօր Նիկոլ Փաշինյանը, ինձ գիտեք ինչ, ես Նիկոլ Փաշինյանին չեմ կարա շնորհակալություն հայտնեմ, բայց մի բան այսօր ինքը հետաքրիր բան արեց, ինձ բերեց 2020 թվականի սեպտեմբերի ամսին, այսօր ես նորից վերապրեցի այդ ամեն ինչը, այսինքն դա ի՞նչ է նշանակում, ոնց կարող ենք մենք ունենանք գործող հոպ, եւ հակաոթային պաշտպանությունը չաշխատի, եւ թռիչքային սարքերը իրականացնեն խոցումներ կոնկրետ հոպի նկատմամբ, սա ի՞նչ է նշանակում, այն դեպքում նաեւ որ արդեն մեկ շաբաթ է Ադրբեջանի պաշտպանության նախարարը ասում է, որ հարձակվելու ենք, բացահայտ ասում է, չէ, եւ անգամ այս պայմաններում Հայաստանի Հանրապետությունում հայտարարված չի ռազմական դրություն, հայտարարված չի մոբիլիզացիոն, ամբողջ ռեսուրսի հավաքագրում չկա տենց բան, եւ ու մենք դիմում, նայեք դուք ո՞մա դիմում, ուրեմն ես ձեզ ասեմ, երբ որ Այն ժամանակ հիշում եք այդ խորհրդավոր ժամանակները, երբ որ խփեցին Տաուշին, ասեցին, գիտեք ինչ, դա սամանային կոնֆլիկտ է, բայց հիմա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա բացահայտ հարձակում է, հիշում եք, որ երբ որ ՀԱՊԿ-ի հետ կապված զորքերին ուղարկում Ղազախստան, ես դեմ էի արտադրում, ասում եմ, մի արեք տենց բան, մի արեք տենց բան, որովհետև Ղազախստանը մեծ հաշվով Ադրբեջանի աջակիցն է պատերազմի մեջ, մի արեք, ընդե ինչ ա կատարվում, ինչ չի կատարվում, բացի ՀԱՊԿ-ին, ես մեր կլենտ, ես մեր պետական դավաճանը դիմում է ամբողջ աշխարհին, ու զարմանալիորեն ամբողջ աշխարհը դատա պատում է, որ Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակում է տեղի ունեցել, լուրջ եք ասում, բայց 2020 թվականին այդ արգելված զենքերը, որ կիրառվում են մեզ զինվորականների վրա, մեր երեխեքի վրա, մեր վրա, դրա մասին որ աշխարհը լռում է, այսօր տենց օրեցօր ամեն օր պայմանագրեր կրկում նավթի ու գազի Ադրբեջանի, այդ սաղդ լուր եք այդ ժամանակ, երբ որ մեր երեխեքը ֆոսֆորի ու ամեն ինչի տակ, կասետային բոմբերի տակ մեր երեխեքին ցենց ուտում էին, իսկ ցենց խորհրդավոր մարդասիրություն առաջացավ, համաշխարհային հանրություն, հիշում եք ես ինչ էի ասում իր եթերին ժամանակ, Ուկրաինայում պատերազմի ընթացքի ցանկացած փոփոխության դեպքում երկրորդ ճակատը բացվելու, դա փաստ է, ես դա ասել եմ մոտավորապես ամիս ու կես առաջ, ոչ մեկ չի կարասի լկտիս ուտա, վերցրեք նայեք իմ եթերները,
Այս ոչ թե ես Վանգայի ընկերն եմ, Վանգան իմ ընկերուհինա։ Ես կարող եմ բախտեսեմ դա։ Ես հաշվարկում եմ, ես հասկանում եմ ինչա կատարում։ Այսօր ես հասել եմ այնտեղ, ես ասում եմ զինեք իմ խումբը։ Մենք հասկացեք մի հատ բան, առանց բաժիշտ գործողությունների եւ առանց կանխարգելի չարվածի որևէ պետություն չի կարող ապահովել իր պետական ռազմական անվտանգությունը այն դեպքում, երբ որ ինքը ունի արտաքին ագրեսիա, իր պետական սահմանին զուգահեռ։ Ունենք ինչա տեղ ունենում։ Ինչ ուզում անում են։ Փաստ է դա։ Այսօր նայեք մոտավորապես 10 քանի դիրք զիջվածա այդ հատվածում։ Ջերմուկի լեռներ են մենք չունենք, դա փաստ է։ Ունենք ինքը ինչի՞ց է խոսում։ 4.5 ժամ պատմում է այն կատվի պատմությունը, այն որ Սիբիրում նստած է եղել ու իր եղած չեղածը ցուրտը տալել է ու դա պատմում 21 կատվի։ Պատմողն էլ յանի ոչը։ Տնտեսական աճի մասին էլ խոսում։ Հա։ Տնտեսական աճի մասին։ Բա հիմա տնտեսական աճի մասին խոսալու ժամանակը հո պատերազմի մասին պետք չէ խոսալ։ Բա հենց հիմա պետք է խոսաս։ Պլյուս, ասեմ ձեզ, պլյուս ՀԴՄ-ների թեման։ Ավելបាន չի կարելի խոսալ հիմա։ Ինչա կատը։ Չեք հիշում ինչ էր ասում։ Դե 50,000 էս կոմ, 60,000 են կոմ զոհերի մասին ո՞նց է շփվում, ո՞նց է խոսում։ Ու այս ազգի մեջ կա ժողովուրդ, որը դրան պաշտում է։ Եվ ինչ ենք տենում։ Ես ասում ձեզ, գիտեք, ես քաղաքականության մեջ չկամ, ես ոչ մեկի հույսին չեմ։ Ես նորից եմ կրկնվում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ ազգային անվտանգության խնդիրները կարող է կատարել բացառապես Հայաստանի Հանրապետության բանակը։ Բանակը մենակ այն տղեկը չէն է, որ 60,000 դոլարով հիմա կարան ազատ են, ոչ, կամավորականները, աշխարազորը, մարդիկ, ովքեր ունակ են զենք վերցնելու եւ կռվելու։ Այս է խնդիրը։ Եվ օգտվելով առիթից ասում եմ, ես կոչ եմ անում, դուք կլսեք, ես այսօր եթեր եմ ունենալու, հատուկ եթեր։ Այո, ես կոչ եմ անում բոլոր կամավորականներին, ես կոչ եմ անում բոլոր աշխարազորի տղեկին, ես կոչ եմ անում անգամ մայրերին, քույրերին, ես առանձնահատուկ կոչ եմ անում հայոց եկեղեցու գահը զբաղեցրած Նիկոլա Պաշտ Կլենտին, որ միչեմ մա ձեն չի անում, հայոց վեհապատ կոչվածը երբ է եկեղեցու զանգերը հնչեցնելու, ըլը նայք ուր են եկի ասել, արդեն հասան Սևան, նայք ուր են եկի ասել։ Մեր անկախության ամեն մի օրը միած զինվորի կյանքը արժենում, ով է դրա պատասխանատուն։ Ասում եմ ես։ Գյոզել գեներալին տարե փակել, ասում Շուշին ինքն ա տվել։ Այդ Շուշիի մասին ես բաները խոսում, այդ գեներալը չէր կարելի տարանքում տեղավորել, որովհետև Ազումանյանի երբ որ պաշտպանեցի, հիշում եք դա, այն չյով, ասենց հիշեք, չյով, ես ասել եմ նա ով է, չյով, ասենց տույով գնացեք, այն որ կուսակցություններ են հիմա բաց է, եսի մինչես առանձնահատուկ, հետո կանադանամ, դրանց հետ առանձնահատուկ շփում է սկսվելու, իմ ամբողջ ընտանիքը թիրախավորել են, ինձ թիրախավորել են, հերթականանք, ընդամենը, որ ես պաշտպանել եմ Կուճուն Միշիկին, ես սխալ բան չեմ արել, մարդուն ու իմ կյանքի մեջ երկու անգամ եմ տեսել, նա Շուշի տվող չի, բայց մարդ երկու գեներալ, իվե գեներալ ու մեդ, ես ամբողջ պատերազմ անցել եմ պետական դավաճանել, մի անգամ չեն էլ հարցաքննում։ Դե իմ ասեք իրավական կար, այո, ես այսօր գրանում եի արել, որ երկնում պետքա ռազմական հեղաշրջում, ես գիտեմ, հեսա ինձ դրա համար փակելու են, քրեական գործ արուցվելու, ես ձեզ պատասխանում եմ, բայց ես դրա բացատրությունը կտամ, ինձ չեն կարա կալանավորեն դրա համար։ Հիմա ասեք ո՞նց անենք բա, ի՞նչ անենք բա, կորպուսի հրամանատար հրաժարվում է զինել ու խնդիր դնել, կորպուսի հրամանատարը, նայք ռեդիան չեմ կպնում իմ ոճի մեջ, բայց ես իրեն զգուշացնում եմ հրապարակայնորեն, ինքը հերթական դավաճան գեներալն է դառնալու, որ աշխատում է սրա հետ, գլխավոր շտաբի պետի մասին էլ չեմ խոսում,
Ըը չեմ խոսում։ Պաշտպանության նախարար հասկացողություն գոյություն չունի այս երկրում։ Այսինքն ի՞նչ է ստացվում։ Այսօր ու մենք պետք է խնդիր կատարենք, ներցու կլնենք, աջակից լնենք բանակին։ Մենք այսքան զոհ ունենք, հասկացեք մի հատ կարևոր բան։ Ռազմական գործի մեջ, եթե նման խնդիր է լինում, պարտավոր ենք, ուղղակի պարտավոր ենք իրականացնելու բաժիշտ գործողությունը առաջինը եւ երկրորդը վերականգնենք մեր տարածքային ամբողջականությունը, ինչը այսօր չեն կատարում։ Փաստա, դա փաստա։ Դուք հասկանում եք խնդիրը ինչքան խորքային է դառը։ Բոլորը համաձայնվում են ամեն ինչի հետ, ինչը ասում է Ալիևը։ Այս դեպքում ինչ են դիմում Ալիևին։ Հայաստանի Հանրապետությունում Թուրքիա եւ Ադրբեջանի հատակարգ եւ լիազոր դեսպան, բա գիշերը քիչ էլքան ոստիկանական ուժը կոորդինացը կառավարության շենքերի պահպանության համար։ Ես հիմա առանձնատուկ դիմում նաեւ այդ ոստիկաններին։ Իրենք չեն պատկերացնում, հետո չեն կարող ասեմ, որ հրաման են կատարել։ Որովհետեւ արժանապատի ոստիկանը այսօր տեսնելով, որ այսքան զոհեր է, ու տեսնելով, որ այսօր այս ամբողջ ուժային, ես ձեզ հիշում եք, այն անգամ ասել էի, որ հատուկ նշանակության զորքեր են օգտագործում։ Բա մեր ոստի այս ցուցարանը ծրողներ ոստիկանների վիճակը նայեք, արտաքին, ֆիզիկական, բարոյական, մարդը չի հարցնում մասիննը, մարդու այդ նն մնման լեզվի արանքը մի երկու ամիս էլ նստում է։ Բա դուք չեք պատկերացնում, հեսա պատերազմ է սկսում, ու պատերազմը սկսված է, ես պատերազմը երբեք չելի ավարտել։ Բա դուք չեք պատկերացնում, որ հեսա կարող է ինչ-որ բան տեղի ունենա խորհրդավոր, ու դուք հայտնվեք պետական սահմանում ռազմական գործողությունների ծավալման շրջանում, այն նույն մարդկանց հետ, ում այսօր լղճում եք, որ ասում են սա դավաճան է։ Ինչ եք անելու, ինչ եք անելու, մի հատ դա բացատրեք։ Չեմ ասում սպանել են ձեզ, ես երթվում իրենց չեն սպանելու, իրենք հանձնվելու են գերի, իրենք վիխը չունեն պրոստը, ինչ պտի անեն, պտի պատմեն, որ հրաման են կատարել, բայց չեք ամանչում արա, չեք ամանչում արա։ Մարդկան, ես չեմ ասում խեք քաղաքականության մեջ մտող մարդկանց լղջում մյուսը, բայց բարոյականության խնդիր կա։ Հենց այս պայի դրությամբ պատնվազան 100-150 մոտավորապես արտաքին տվյալներով մենք ունենք զոհեր, վիրավորների քանակը չասեմ։ Բա իրան հարգող ոստիկանը, որ թիկունք ես դուրը չի մտնի, չգիտեմ այդ հալուկանի հազաստանալով ոնց են կտենց հզոր մնում, էտ էլ է, չէ տա կրքի դարձ, ինչը ծամում։ Սրա անվտանգության համար ամենօր տենց շատ ուժեղ մերանուն է հայկական բանակ, չի պատկերացնում ինչա տեղի ունենալու, հասկանում եք, արի սամանը պայի, պատիվ ունես, հատ չկա, դիմումդ գրի դուս արի, արի մտի հատուկ նշանակության զորքեր, արի պաշտպանության գործողությունների, չեն գալի, իրենք կյանքը սիրում են, մենք կյանքը չենք սիրում, այդ 18 տարեկան երեխան կյանքը չի սիրում։ Բա դուք կարդացել եք արա, որ այսօր այդ 18 տարեկան զոհվածներից մեկի հայրը ինքնասպան է եղել, բա դուք ո՞նց եք հանգիստ քնելու արա, դուք ձեզ հայ ու մարդ եք համարելու արա։ Մեծ հաշով հասկացեք ինձի, արա մեռնողը մենք չենք, դուք եք մեռնողը։ Թե մտածում եք մենք մեռնելու համար ամբողջ կյանքներս դրել ենք, հերոսանալու համար, մենք հերոսացած մարդիկ ենք, որովհետև մենք մահին անտեսում ենք, մեզ խնդիր դրեք, մենք պետք է վրեժ խնդրություն անենք, ոչ մի բան, ոչ զենք են տալի, ոչ զինամթերք, տալիս են մի հատ սովորական ինքնաձիգ, չորս փամփշտակալ առանձնանալ, մյուսը խնդրեմ, մեր անունն է Հայկական Սահման և Պաշտպանության նախարարը, այն Անուշ աղբերը և նորանշանակ գլխավոր շտաբի պետը, հզոր գեներալը չի պատկերացնում, և գիտեք սա ու մեղավորությունն է, այն գեներալ կոչվածների, ովքեր լրում են, և գիտեք ինչ աշխին, իրենք չեն կարող խոսան, որովհետև փաշողն իրանց որ մարտական խաչեր և ազգային հերոսներ է տվել, իրենց չկատարած սխրանքների համար, այսօր դարձել են իբրև թենդիմություն։ Ինչի համար եք դուք այդ պատիվները, պաշտոնները ինչի համար եք ստացել, մենք կբացատրենք, ազգային հերոսներ է տվել մարդկանց, որոնցից մեկը փեչի գործը վրա նստած է,
Այն մյուսը ծիծեռնակի բնի գոտով դեռ նստելու է։ Ամբողջ հալաֆային ուղղությունը պրավալ ընտվել ազգային հերոսատվել մի գիշերվա մեջ։ Մի պարզ բանի համար իր տղուն են ազատագրել։ Հիշում եք այդ դեպքերը։ Ինչի համար եք տվել ազգային հերոսը այն դեպքում մարդկանց, երբ որ ամբողջ այդ հարվածի ուղությունը ամբողջը պրավալ է գնացել։ Եթե արժանապատիվ գեներալներ լինեին նրանք, նրանք պետք է հակնեին իրենց համազգեստները, ներողություն խնդրեին հայազգից և իրենց խփեին։ Ինչպես մեր Արեգ Հարությունյանը իրեն խփեց, երբ որ ասեց Շուշին, երբ որ հանձնեն, ես ինձ գլխից խփեմ, ինչու՞ եք բացահայտ Արցախի նախագահան։ Հիմա գիտեք, նախագահ չունենք, զուտ այդ խոստումը ինքը պահեց, այդ գեներալը պետք է հետևեին այդ ասպետական ուշը մախիցի ծաղում։ Խեցի ծաղը մարդը կանգնած ասեց, եթե Շուշին հանձնենք, ես ինձ գլխից խփեմ, չի ասել, ես եմ ասել։ Դրա համար էլի այդ խոսքը պահես, դրա համար հիմա ինքը չկա, ու այդ տեղը թափուրա մնաց, ես գիտեք, էսի բացարիք սուրբ տեղն է, որ թափուրա մնամ։ Բա զորահավաքի անհրաժեշտություն տեսնում եք, արդյոք 18-ից 20 տարեկանները կարող են դիմակայել։ Ես ձեզ միանշանակ ասում եմ, 18-ից 20 տարեկանները չեն կարող դիմակալ այս պահի դրությամբ մեր դեմ աշխատող թշնամական ուժերին, մի պարզ պատճառով, որ նրանք բոլորը ժամկետայիններ չեն, նրանք բոլորը պայմանագրային են և անցել են լուրջ պատրաստություն Թուրքիայի և այլ պետություններում։ Բայց պատերազմը ցույց տվեց, որ անգամ այդ պարագայում չեն կարող մեր դեմ, այսինքն փորձության են գնալու։ Հիմա ի՞նչն է խանգարում, որ մեր որակի մարդիկ կանգնեն այդ զորքերի դեմ։ Հասարակաց, սա դիլեմա չի, սա ուղղակի հարց է, ի՞նչ է խանգարում, որ 18-ից 20 տարեկան մեր ժամկետային զինծառայողներին հետ են քաշում, մեր տարիքի, մեր փորձառության տղեկին տալիս են մատական խնդիր, զինում են, չենք ասում ավիացիան, ավատոն, մեր ուզած զենքերով, իսկ մեր ուզած զենքերը Հայաստանում գիտեք ինչքան կա, իսկի չեն այսքան փոշիները վրեն դրած, սովորական հրաձգային զինատեսակներ են, որը չի տրամադրվում։ Ի՞նչն է խանգարում, կասեք ինձ, եթե երկրում տեղի չունենում հասարակ պետական դավաճանություն, հասարակ չեմ ասում հատուկ, հասարակ, բայց դու գիտեք, սա առանձնահատուկ պետական դավաճանությունը, ի՞նչ է խանգարում, որ բոլոր այս 18-ից 20 տարեկան զինծառայողներին հետ են քաշում, առաջնագիծը զբաղեցնում են փորձառություն ունեցող մարդիկ և տրամադրվում համապատասխան զենք զինամթերք։ Ի՞նչն է խանգարում, մի հատ կասեք դա։ Ալիևը ասել է տենց բան չանես, այո, իրականում Ալիևն ասել, նրանք մեր բասկի ուժ զգացել են։ Ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, մենք այսօր ունենք պապիներ 80-85 տարեկան, սատկացնում են իրենց սպեսնազին, և դա գիտի մեր պետությունը, և դա գիտի Ալիևը, առաջի ազգից ծիծաղալու է, չէ, առաջի հայ ազգից, իրենց 100 տարվա պարապաս կոմանդոսը մեր 85 տարեկան պապին փռում են այս գետին, դառնում է 56 դարյա մումիացված դիակ, դա բոլորը գիտեն, հին տղեկին այս սրահմար ահնում են արանքից։ Մեր երիտասարդ սերունդը պետք չմասնակցես պատերազմին, արտաքին ճակատմանը։ Ինչքան ժամանակ ասում եմ, ի՞նչն է խանգարում, լավ, ի՞նչն է խանգարում, կանոնավոր բանակը հասկացանք, կանոնավոր բանակին քաշեք հետ, հիմնական հարվածի ուղությունների վրա դրեք փոցարու տղեկին, ի՞նչն է խանգարում, վախենում եք, որ պայմանավորվածության համաձայն չկարանան առաջ գան, չկարանան դիրքեր վերցնել, իսկ հիմա գիտեք ի՞նչ են անելու, այն ամենաանմաչելի անհնարին դիրքերին հիմա ղրգել են մեր պես տղեկին, էլի մենք գնալու ենք, ասեմ ինչի, մենք էլի չենք մերնելու, վերցելու ենք, դուք պատկերացրեք սրանց վախը ինչքան է, որ մեր պես տղեկին չեն տալի նման խնդիրներ։ Հասարակ հարց չեմ տալի, պետությունը մտածում է ժամկետային զինծառայողի մասին, հետ քաշեք այդ մարդկանց, մեզ զինեք համապատասխան զենք զինամթերքով,
խնդիրը դրեք, հետո կտեսնենք ոնց են կատարում այդ խնդիրները։ Բախի չեք անում, որտեղ կա պետական դավաճանական պայմանավորվածություն։ Դե 18-20 տարեկան երեխան ինչքան է հերոսաբար կլինի, ինչան իր կյանքի գնվանի, այդ երեխան էլ փորձառություն չունի, ոնց որ մենք ունենք այդ փորձառությունը։ Այդ դրա համար այո, մենք ունենք մանումեցիկի աշ, մենք ունենք ուրիշ հերոս, հերոս այսպես թե այո, իրենց կյանքի, բայց քե պիտի այդ երեխեք հասնեն նրան, որ իրենք իրենց կյանքի գնով խնդիր լուծեն։ Նրանք ընդհանրապես պիտի դրան չմասնակցեն, քանի որ հենց հիմա արտաքին ագրեսիա է, հենց հիմա պետական դավաճանություն է արտաքին մեծ սահմանների վրա, հենց հիմա հարձակում է, մենք բացառապես մենք պետք է աշխատենք այդ ուղղություններով։ Պարոն Ալվազյան, պաշտպանության նախարարությանը դիմել եք սահման բարձրանալու համար, ինչ պատասխան ունեք։ Հաշվի առնելով եմ փաստացի հանգամանքը, որ հարձակումը սկսվել գիշերը, իսկ ես դրա մասին խոսում եմ ամիսներ շարունակ, այսինքն կոնկրետ իմ համար անսպասելի, ես միանգամից առանց դիմելու ես մոբիլիզացիա եմ հայտարարել ինձ ենթակա ստորաբաժանումներին և կամավորականներին, և ես մեկնել եմ կոնկրետ մարտերի ծավալման, մարտական գործողությունների ծավալման շրջան կոնկրետ բանակային հրամանատարությանն եմ դիմել հենց տեղում, այն է նույն պաշտպանության նախարարությունն է։ Այսինքն ինչ ես ոչ էի գնալու ավանում դիմեի պաշտպանության նախարարությանը, ես գնացել եմ, ներկայացել եմ ես ով եմ, ներկայացել եմ իմ թվակազմը, իմ ստորաբաժանման թվակազմը, խնդրել եմ տրամադրել մարտական զենք զինամթերք և մարտական խնդիր տալ մեզի, կոնկրետ պաշտպանական, կոնկրետ պաշտպանության նախարարության կոնկրետ կամանձել կորպուսին, կորպուսի հրամանատարին։ Եվ ես պատասխան եմ ստացել, որ մենք հրահանգավորված չենք զինելու և մարտական խնդիր գնելու, գնացեք ձեր գործերով։ Եվ հիմա իմ գործերից մեկը շարունակում ես պայն, պատկերացնում եք, այսքան զիջումների, այսքան զոհերի դեպքում, երբ որ մարդ ունակ ստորաբաժանումը ընդեղ է, կարա խնդիր կատարի, էլի մեզի ոչ զինում են, ոչ էլ մարդական խնդիր են դնում մեր առջև, այդ 18 տարեկան մեր ժամկետային զինծառայողներ նույն զինում են, նորից տանում են մարդական խնդիր կատարելու։ Այսինքն սնաս մի հատ նպատակը նայա, որ ինչ խոստացել են դատա, ես դրա համար եմ ասում, կորպուսի հրամանատարները, ովքեր ենթարկվում են նման դավաճանական հրամանների, ոչ մեկից լավը չլինեն, դուք կտեսնեք սրանց վախճանը, հենց այսօր ես կոնկրետ իմ ստորաբաժանում ինչով եմ զբաղվում, այսօր ես գնացել եմ ներցուկ կանգնելու Հայաստանի Հանրապետության բանակին, չէ, կատարելու են խնդիրները, որը Հայաստանի Հանրապետության նախագահ կոչված սուբյեկտի ուղերձում գոյություն ունի, չէ՞, բա ինչի չեն զինում, ես ռագատկով պետք է կռվեմ ընդեղ, ինչի համար է սա, երբ որ չի կատարվում մյուսը, սա նույնն է, ինչը տեղի ունեցավ 2020 թվականին, երբ որ փաշողին բոլորին կոչ էր անում, տունը դաժե եթե ունեք քթալ, պատառաքաղ, կասկա, չգիտեմ ինչ վեկալեք գնացեք պատերազ, բայց մարդիկ ամիսներով մնացին վայեն կոմատների դեմը, գործող ստորաբաժանումների նահանջ տվին կամ էլ իմ ստորաբաժանումների պես ստորաբաժանումների կալանավորին հետ վերին մենակ թետան ամեն ինչը, սա ինչ հայտարարությունը, բա սրա պետք է մյուսը իրավական հետևանք ունենա թե չէ, պատասխանատվություն պետք է կրեն ես իրանց հայտարարությունների համար թե չէ, կոչ եք անում, ես ձեր կոչը չլսած եմ, չէ դա կատարել, բա հիմա եթե դուք կապ չունեք սրա հետ, ինչի չեք համազգային մոբիլիզացիա հայտարարում, Հայաստանի Հանրապետության պետական սահմանը հերթական անգամ խախտվեց մեր ազգային անվտանգության հերթական սահմանագիծը, թշնամին էլի ներխուժեց մեր պետական սահման, դեռևս այս պայդրությամբ անհասկանալի կիլոմետրաժով, այսքան զոհեր ունենք, վիրավորներ ունենք, և չեք թողում մարտունակ ստորաբաժանումները կատարեն մարտական խնդիրներ։ Հիմա ինձ բացատրեք, սրանից ուժեղ պետական դավաճանություն, բնության մեջ, գիտության մեջ,
չգիտեմ, այլ մոդելակում, հա իմիջալը այլ մոդելակասի հիշի, մարսում ինչ-որ մարդկանց էր վերաբենակեստում, տեսակ էդ բանը, հա, ես չգիտեմ ես ինչա ծխում, բայց որ նորմալ բաներ արդեն Հայաստան ներմուծվում, հետաքրքիր է, այսրանք ինչ են ծխում, Հայաստանի Հանրապետության սահմանները օրը 10 կիլոմետր մտնում են, այսի մարսի վերաբնակեցման մասին է խոսում, ու գիտեք ինքը երբեմն երևի հարցերքը չի սխալում, երևի ես իրա զոմբիներին բացատրել է, որ մարս է ուղարկելու, հիշում եք Փչան Թոդորոս մի հատ ներկայացում կար, Օղալմացի Կարպ Խաչմակյանի, որ ասում էր Սուզանա, ով քեզ տանել եմ Աֆրիկա, Աֆրիկա, ես ոճի մեջ, երբ այդ ներկայացումը սրան դուր եկել, իրա զոմբիներին խոստացել է ուղարկել, ասում է մարսի վերաբնակեցման ծրագրում մենք պետք է ունենք բացառիկ, նրանք ինչ ասում, բացառիկ ներկայություն. Երթվում եմ իմ բոլոր սրբությունները, կամ սա իրականում հոգեկան հիվանդ է, կամ ես չգիտեմ սրան ինչ են գցում կերի մեջ, սա հաց չի ուտում, սրան կերակրում են, ոնց որ ես իմ դոբերմանին եմ կերակրում, ես ուրիշ բան չեմ կարա ասեմ, ամբողջ Հայաստանը այսօր, դե գնացեք մի հատ տեսեք, այս հարվածվող գյուղերից ինչքան ժողովուրդ է փախ է Երևան, երբ որ ես տենում եմ ես ներգաղթը, ասում եմ ես խեք գալի Երևան, ասում է ո՞տը պատը սպարվենք, ասում եմ սա ձեր համար գազը ապաստարան չի, դուք պետք չգաք այդից, մենք պետք անցնենք հարցակման, հակահարցակման, մենք մեր տաները պետք փայենք, ասենք ես Երևանից գամ հաստեմ Վարդենից, Երևանից գամ հաստեմ Սյունիք, դուք ընտանիքները վերցեք բերեք ստեղ, ո՞վ պայելու թողերը, ո՞վ պայելու, այդ ո՞վ պայելու, տիպիկ Փչան Թոդորոսը մենք գիտենք, բայց այսի չէ, նրան տավի անցել է, երևի, նա այսի երևի ծնված չի եղե, բայց այդ կերպարը, դա պատմական կերպարը ու գնալու ասենց դարերով, այսօր իրա ելույթը ես լսեցի, ես մի քիչ եթե մի քիչ ձգեի, կարողա բան տենց, այն որ սկոր են կանչում, բայց սրտաբանական բրիգադ է, այդ տենց վիճակ կարարի մոտ առնել, դուք պատկերացնում եք ինչ ես էլ խոսում այսօր, ասում ասում սուկը մեր համար պետք լինի ոչ թե բան, իրական սուկ, այլ պետք լինի հպարտություն, անկեղծ ասում եմ, համաշխարհային մակարդակի հոգեբուժների կոնսիլիում պետք է հրավիրվի, բայց ես ասեմ ոչ մեկ չի շրայելու այդ մրցանակը, որտև նման հիվանդ համաշխարհային պատմության մեջ որևէ հոգեբուժ և հոգեբան չեն տեսել, ասում է խեք սկում, սուքա, սկիս մենք պետք է հպարտանանք, պատմությունից պետք է հպարտանանք, այսով է, ուրը սրան պաշտողներ կան, ուսանընտրողներ կան, բա արեք սկեք հետից, լինեք մեր ազգը ուր է հետում, այս հոգեկան հիվանդ էլ չի ախր, որովհետև հոգեկան հիվանդության մեջ կա ստացաներ և կոնկրետ ախտորոշումներ, այն մարս մոլորակից այս մարդը, դուք չեք հասկանում սավա, դրա համար ուզում է իրենց հարևանների տեղը վերաբնակեցնի իրա զոմբիներին, ինչ ասեմ, մարդ չգիտի ինչ խոսա, մարդ չգիտի, սա ասում ես 1000 հոգեբուժի հետ եմ խոսացել, ասում ախպեր մենք նման ախտանիշներով հիվան կյանքում չենք ունեցել, սրան ուլ դեմ բուծ է, ով ա բուծ է, ինձ ձև ա բուծ է, անհասկանալի կերպարաբանության մեջ, գիտությանը անհետ կենթանի,